Ինչպես արդեն բոլորը տեղեկացված եք նախապես, այսօր մենք այս խորհրդանշական օրը հավաքվել ենք այստեղ, որպեսզի իրականացնենք Նարեկ Համլետի Գինոսյանին և նրա բոլոր մարտակից ընկերներին նվիրված Սուրբ Գրիգոր մատուռի օրհնության կարգը։ Մատուռը կառուցվել է շենքի լիազոր Գրիշա Ջավալյանի մտահղացմամբ և Գինոսյան ընտանիքի ու հարևանների նախաձեռնությամբ ու ջանքերով։ Մատուռի ներսի խաչքարը պատրաստել է Գևորգ Բեգլարյանը։ Օրհնության կարգը կկատարի Տեր Աբգար Քահանա Մարգարյանը։ Հարգելի, սիրելի հավաքվածներ, աբովյանցիներ, հայրենակիցներ, հյուրեր և մեր զոհված զավակի հարազատներ, ծնողներ, այսօր իրավամբ ոգեկոչման օր է մեզ բոլորիս համար, ովքեր որ ճանաչել են այս ընտանիքը, ովքեր որ ճանաչել են Նարեկին։ Ոգեկոչում և ոչ թե մոռացություն, ոգեկոչում և ոչ թե արտասուք ու լաց, որովհետև այսօր մի տեսակ հպարտության օր է։ Ինչու, որովհետև վստահաբար մեր զոհված զահվակների հոգիները երկնքում ուրախանում են այ մեր հավաքականության համար։ Ուրախանում են հոգիները իրենց հիշատակի, խունկի և աղոթքի համար։ Եվ այսօր սիրելիներ, մենք բոլորս հավաքվել ենք այստեղ, մեր սրտի խոսքով, մեր մաղթանքներով, այլև աղոթքով վկայակոչելու, հիշեցնելու ևս մեկ անգամ, որ տղերք, ձեր թափած արյունը գծում է մեր կյանքի ճանապարհը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, եղիցին կամք քո որպես հերկինս և երկրի, ըզհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն, և զորություն, և փառք, Հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր ողորմյամ, Տեր ողորմյամ, Տեր ողորմյամ, Քրիստոս որդի Աստուծո, անոխակալ և բարեգութ, գթա քորարչական սիրովդ, ի հոգիքն համորեն ննջեցելոց ազգիս հայոց, այլև հիշատեր, զոքիքն, բոլոր նահատակյալ զավակած մերոց, որ կատարեցան ի պատերազմին հայրենյաց, հարցախ աշխար, վասն հայրենյաց և հավատի, այլև հիշատեր զոքի մեկամյա հանգուցյալ, Նարեկ ծարայիտ, որո տարելիցի պաշտոնս և պաղատանս մատուցակ, հիշյա հավուր մեծի գալստյան արքայության քո, արա արժանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորյալ պայծառացոն սուրբ հսկուաճակողման դասուն, զիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենթանյաց և մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Սկսվել հայոց աշխարհում, Նարեկը սեր կանգնած իր խրամատում, պաշտպանում էր հայրենիքը, բասկի ուժով պահում դիրքը, չխնայելով անգամ իր կյանքը, մեր հերոսին, որը գնաց
ցանուն հայրենիքին խաղաղության ու ամենքին փառք ու պատիվ քեզ մեր հերոս որդի մեր քաջնարեր կարոտել են քեզ եւ բերեք դուք իմ բալին խնդրում եմ ձեզ ջահել կյանքը նվիրեցիր մեզ իմ հույս բանես կարոտել են քեզ անմնացորդ կռիվ տավիր սահմանին կյանքդ նվիրեցիր դու հայրենիքին Սեն ու հույսը, դու իր մորդ աչքի լույսը Հիմա ոնց ապրենք ասա ինձ իմ անգին Մտքիցս հեռի ու չի գնում պատկերդ վերջի Մեզ հետ է միշտ քո բարի սիրտ ու հոգի Դու մեր առյուծ մեր հրեշտը Չար թշնամու ահու սարսա Միշտ կսպասենք վերադարձիդ իմ միան Մեր քաջնարեր կարոտել են քեզ Ետ բերեք դուք իմ բալին խնդրում եմ ձեզ Ջահել կյանքը նվիրեցիր մեզ իմ հույս բանես կարոտել են քեզ Ուսանողական քոլեսարանը խրամատ դարձավ Պատանի կյանքդ մի քանի օրում ոնց հասունացավ Օլիմպիական բարձունքը թողած լերը բարձրացար Մոնթեի լերան արյունոտ լանջին դու հերոսացար Հոգով դուքած սիրտ Ինչքան անկատար երազանք թողիր Թեժ կրվի պահին հերոսի նման առաջ նետվեցիր Որ մեր երկիրն ու հողը հայ մնան Նոր բերքով լծվեն Մեր առավոտն ու մեր գարունները արևով բացվեն Պիտի դառնայիր չեմպիոն հայազգի Դրոշ պարզեիր Քո հզոր բազկով քեզնից թույլերին պիտի գետնեիր Քեզ տուն բերեին ձեռքերի վրա Եվ հաղթանակած Ոչ փակ աչքերով ու եռագույնով քո դեմքը պատած Նարեկի նման արծիվ տղերքը երբեք չեն մեռնում Թեկուզ մեզ հետ չեն, բայց նրանց ոգին երկինք է հառնում Նրանց սխրանքը դառնում է դրոշ, լեգենդ է դառնում Սերնդեսերունդ հավերշիշվում է ու հարատևում Նարեկի մոր հուշերում, տիկին Կարինե, խոնարհումս ձեզ Նարեկը բարի, ընկերասեր, ազնիվ, հոգատար, մեծին հարգող, փոքրին սիրող մարդ էր Նվիրվող, խոսքի մեջ հստակ, վստահ իր որոշումների մեջ Շատ կատակասեր էր, ուրախ, իր տարիքից բավականին հասուն Սիրում էր պարզությունը, տանել չէր կարողանում սուտը, չափազանցված խոսքը Ճշմարտության կողմնակից էր, չէր սիրում կեղծավորությունը, ամեն բանից վեր էր դասում ազնվությունը։ Նարեկը սիրում էր կյանքը և կյանքով լեցուն տղա էր։ Շատ նվիրված էր ընկերոջը, հարազատին։ Նրա համար ընտանիքը վեհ էր ամեն ինչից։ Պաշտում էր ծնողներին և յուրահատուկ սիրով սիրում էր եղբորը, Սարգիսին։
ճիշտ խորհուրդներ տալով նրան։ Շատ կապված էին եղբայրներով։ Ոչինչ չէին խնայում մեկը մյուսի համար։ Սիրելի Սարգիս, գլուխդ միշտ բարձր։ Խոնարհումս ձեզ, սիրելի ծնողներ։ Տատի, դու միլած, արցունքդ սրբիր, ես ապրում եմ, կամ, հայը չի մեռնի, հույսդ մի կտրիր, գարուններ կգան, ես պիտի ապրեմ հողում պապերիս, ու տուն կառուցեմ, իմ ձայնը պիտի հասնի սիս, մասիս, հային ճանաչեն, ու պիտի ծնվեն նոր քաջ զավակներ, հենվեն կուրբասկի, մեր երագույնը ծածանեն դեպ վեր, հաղթածին ազգի։ Նարեկա մատուր, նարեկա սրբավայր, նարեկա ուխտատեղի, սա մեր բոլորի ամենօրյա աղոթքի վայրը պիտի լինի։ Շնորհակալ ենք բոլորիցդ, որ Համլետի ու Կարինեի հետ կիսում եք նրանց վիշտը։ Պատիվ ունեմ լինելու երկուսի ուսուցիչը։ Նրանց հետ բարձրացել եմ 7 տարի, տարբեր դասարաններում, տարբեր աստիճանում։ Մոտիկից ծանոթացել եմ նրանց մարդկային տեսակին։ Շփվել եմ
նրանց հետ Նարեկին նվիրված միջոցառումը կազմակերպելու օրերին եւ հասկացել եմ, որ հալալ է ձեզ։ Ես հպարտանում եմ, որ դուք գեղաշենցիք։ Ես հպարտանում եմ, որ Նարեկը գեղաշենյան ծնունդ ունի, որ նրա ծննդականի մեջ գեղաշեն է գրված։ Փառք ու պատիվ Նարեկին եւ Նարեկի նման բոլոր հայրենիներին, որ ձեզ նման ծնողներ ունեն, որ այսպիսի հայ ժողովուրդ ունեն։ Մենք Նարեկներին երբեք չենք բաժանում ներկայից։ Նարեկները կան, անցյալի հետ են, ներկայի միջով քայլում են դեպի ապագա։ Հավերժ փառք Նարեկին եւ Նարեկ ծնող բոլոր մայրերին։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան։ Ներկան միշտ հետևանքն է մեր արածի ու չարածի։ Մեր կամքից անկախ, մեր պասիվությամբ, նաև բթացած լինելով, շատ հարցերի մասնակից չլինելով, մենք ունեցանք այն ներկան, որին պատրաստ չէինք։ Հիմա տղաները ամեն ինչ արել են, որ մենք ունենանք ուրիշ ներկա։ Այդ ներկան մենք պետք է ստեղծենք ամեն օր հիշելով, որ մենք միասնական լինելով կարող ենք ինչ-որ բան փոխել։ Պատմությունը միշտ կրկնվում է ու եթե հիշենք 30-40 տարի մեկ միշտ մեր ազգի սերուցքը մաքրում են, մեր ազգի նվիրյալներին վերցնում են մեզանից, որ որպես ազգ մենք չկայանանք։ Իրականում մենք աշխարհին հանգարող ազգ ենք, տենց է ստացվում։ Հիմա ինչ եմ ուզում բոլորիդ խնդրել։ Եկեք հավատանք, սիրենք, վստահենք իրար, հիշենք մեր պարտքի մասին, հիշենք մեր բոլոր ժամանակների ազգի նվիրյալներին ու ապրենք պարտքի զգացումով լավ երկիր կառուցելու ունենալու պարտքի զգացումով։ Մեր կյանքերի շարունակությունը եկեք մեր օրերը սենց ուղղակի անիմաստ չացնի։ Խոսում են տարբեր բաներ, դավաճանություն եւ այլն։ Գիտեք, բոլոր ազգերում էլ կան նման բաներ։ Մենք էլ հատուկ չենք, մեր մեջ էլ կան, բայց եկեք դրա մասին հնարավորինս քիչ խոսանք։ Հակառակը խոսանք մեր նվիրյալ տղերքի մասին, մեր լավի մասին եկեք խոսանք։ Շնորհակալություն բոլորիցդ։ Ու ինձ թվում է մենք պետքա փոխվենք։ Եթե չփոխվենք ազնվությամբ 30-40 տարի հետո նորից նույն բանն ենք ունենալու։ Նորից նույնը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ իր սրտի խոսքն ասելու ցանկություն հայտնեց հերոսի մայրը Կարինեն։ Խնդրեմ Կարինե ջան։ Կարինեն իսկապես ամբողջացնում է այն բոլոր հերոսացին մայրերի ուժեղ կերպարը։ Ճանաչելով նրան, ես ինքս ուժ եմ ստանում եւ շփվելով մեր բոլոր հերոսացին մայրերի ծնողների հետ հավատացեք, ես բոլորիցդ հատառհատ ստանում եմ այդ ուժը, որի համար շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ բոլորիցդ այստեղ գտնվելու համար, եւս մեկ անգամ ապրեցնելով Նարեկիս եւ Նարեկիս նման հերոս տղաների։ Խնդրանքս է բոլորիդ, որ մեր հերոս տղաներին երբեք չմոռանաք, երբեք բացակա չդնեք, նրանք միշտ լինել են մեր ներկան, քանի մենք ապրում ենք, ամեն մի օր, ամեն մի վայրկյանը, նրանք մեր հոգու մեջ են, մեր մտքի մեջ են։ Նրանց սխրանքն անմահ է, հերոսները երբեք չեն մահանում։ Ճիշտ ասած հուզված եմ, ուզում եմ նաև ասել, որ այստեղ կան շատ հերոսացին մայրեր, խոնարհումս բոլորիդ, իմ հերոսացին մայրեր։ Եկեք բոլորս հիշենք հատ-հատ, չմոռանանք, անուն։ Նաև ուզում եմ նշեմ, քանի այստեղ գտնվող կա իմ Նարեկի մարտական ընկերներից Գորը, որը վիրավորվել է, ինքը նույնպես տեսել է այն ամենը,
իր աչքերով պատերազմը։ Նաև այստեղ են գտնվում Գորջան, խնդրում եմ մոտեցի իմ Նարեկի ընկերներից են։ Նրանք երկու եղբայր են, Գևորգն ու Գոռը, հիմա Գևորգը ծառայում է։ Նախ ուզում եմ բոլոր սահմանին կանգնած զինվորներին մաղթել խաղաղ երկնքի տակ բարի ծառայություն, բարի վերադարձ։ Թող Աստված պահապան լինի մեր սահմանին, խաղաղություն լինի մեր հայոց աշխարհին։ Նաև ուզում եմ Գոռին շնորհակալ լինել, նաև ինքը իմ Նարեկի մասնիկն է, իմ Նարեկի ընկերն է, Նարեկը շատ է խոսել իր մասին, իր եղբոր մասին։ Գոռներ, ինչպես տեսնում եք, պատերազմի միջով անցած Նարեկի նման ու Նարեկի նման տղաների նման պատերազմ անցած փառքով զինվոր է։ Դու էլ ես հերոս, Գոռ ջան։ Ես չեմ ուզում, որ հերոսները ուղղակի կյանքը տան հանուն հայրենիքի, այլ ապրեն հանուն հայրենիքի համար։ Մեզ հերոսներ են պետք ապրելու համար, արարելու համար, ստեղծելու համար։ Գոռ ջան, նաև շնորհակալ եմ քեզանից։ Նաև ուզում եմ ասեմ, որ այս լուսանկարները պատահական ընտրված չեն։ Այստեղ այն լուսանկարներն են, որտեղ Նարեկիս ընկերներն են, որոնք հիմա հերոսացած են, Հավերժի ճամփան են բռնել, Գուրգենս, Սամվելս, Վանս, Կարենս, Գրիգորս, Սերգեյս։ Նաև ուզում եմ ինձ շատ հարազատ Էդգարս, իմ մեր հարազատ Էդգար Պետրոսյանին, նաև մեր ինձ շատ հարազատ բարեկամ, նույնպես ցավոք սրտի ինքը մեզ հետ չի, բայց մեզ հետ ապրում է։ Ապրում են մեր բոլոր տղաները, իմ սիրելի հերոսացին մայրեր, ձեր որդիները, մերը, մեզ հետ են, միշտ լինելու մինչև մեր սրտի զարկը։ Պետք է ապրեսնենք նրանց կիսատ գործը շարունակող լինենք։ Շնորհակալ եմ Անուսահմանի կազմակերպությանը Տիգրանուի, շնորհակալ եմ իմ շատ սիրելի ուսուցչուհի Գոհար Ղազարյանից, շնորհակալ եմ խմբակի անդամներից, երգիչներից, բոլոր կազմակերպիչներից, իմ Ալինայից, որ միշտ իմ անբաժան ընկերն է, միշտ իմ կողքին է, շնորհակալ եմ իմ ընտանիքից, իմ հարազատներից, բոլորիցդ շնորհակալ եմ։ Պատերազմեր սկսվել հայոց աշխարհում, Նարեկը սեր կանգնած իր խրամատում, պաշտպանում էր հայրենիքը, բասկի ուժով պահում դիրքը, չխնայելով անգամ իր կյանքը։ Մեր հերոսին, որը գնաց անվախ պայքարի, չարիքի դեմ կռիվ տվեց հանուն Արցախի, զոհվեց հանուն հայրենիքի, խաղաղության ու ամենքի, փառք ու պատիվ քեզ մեր հերոս որդի։